գործունեությամբ հայտարարեց, որ Աբովյանը դերևս կլանային կառավարում ունեն եւ ձեր կողմից ընտրված իր մեջբերում եմ ամիր խոսքերը մեջբերում ձեր կողմից ընտրված քաղաքապետը դերևս պետք է ապացուցի, որ ինքը կլանային շահերով չի առաջնորդվում։ Ինչու է շարունակում նոր Հայաստանում հին Հայաստանի գործիքակազմով աշխատել։ Ունեք ինձ այդ դուք հարցը։ Այո, քանի որ ձեր կուսակիցն է Աբովյան քաղաքապետը։ Ոչ, Աբովյանի քաղաքապետը մեր կուսակիցը չէ, հասկանում եմ, որ հարցի մեջ կա սադրանքի սկզբանը, ցավում եմ, որ չեք հարգում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրությունը, առհասարակ ընտրության իրավունքը, ցավում եմ, ուղղակի ցավում եմ, հասկանում եմ, ուրիշ բան չեմ կարող ասել։ Ամեն դեպքում Բարգավի ջան սատարում էր։ Ես ձեզ եւս մեկ անգամ կրկնեմ, խնդրում եմ ստույգ եւ ճիշտ հեռեկություն տարածեք։ Բարգավի Հայաստան կուսակցությունը չի հայտարարել սատարման մասին։ Քաղաքապետը Բարգավի ջստով մի վարկյա։ Բայց Բարգավի ակտիվ աշխատում է։ Ոչ, ոչ, դա էլ է ստում, բարգավորները ակտիվ չեն աշխատել, բարգավորը ես վերջացնեմ, կարելի է վերջացնեմ, երբ որ սկսեցին Բարգավաճ Հայաստանի անունը շոշափել, մենք բազմաթիվ անգամ ասում ենք, մենք չենք մասնակցում, բայց երբ որ սկսեցին մարդկանց բռնել եւ տանել ոստիկանություն, եւ հիշեցնեմ, որ ինքը այլի պատգամավորները, իշխանության ներկայացուցիչները բոլորն էլ Աբովյանում էին, մենք լինելով Հայաստանի Հանրապետության պատգամավորներ, անպայման հարկ ենք համարել, կներեք, հասկանալ, թե ինչի համար են փողոցներից մարդկանց բռնում եւ մերման ենթարկում։ Խնդրում եմ եւս մեկ անգամ տեղեկությունը տաք ստույգ, կրկնեմ եւս մեկ անգամ, Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ չէ քաղաքապետը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի եղել օֆիցիալ ներգրաված ոչ մի process-ի մեջ։ Եթե կարա կապացուցեք հակառակը, մեծ սիրով ես կլսեմ։ Պարոն Աբովյան, ինչու է այդուհանդերձ լարվածությունը Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ իշխող ուժի ներկայացուցիչ։ Ոչ մի լարվածություն։ Շարունակվում եւ Աբովյանում մասնակցում։ Ոչ մի լարվածություն։ Ոչ մի, ոչ մի լարվածություն չկա, ինչ վերաբերում է մասպետի հայտարարությունը, եւս մեկ անգամ ցավում եմ, որ տվում են որակավորումներ ոչ պաշար, ոչ անհարգալից Աբովյանի քաղաքացիների հանդեպ։ Դա վատ է, դա լավ չէ, եւ յուրաքանչյուր դեպքում, յուրաքանչյուր ընտրությունում, յուրաքանչյուր քաղաքական process, որը գնում է Հայաստանը, դա ոչ մի դեպքում չպետք է ոչ մի արտահայտությունով, ոչ մի հայտարարությունով վիրավորի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Դա, գիտեք, եկեք զերծ մնանք մի քիչ քաղաքականությունից, հա, ասենց մի քիչ էսկոն գնանք եւ հասկանանք մի բան, որ յուրաքանչյուր դեպքում ամեն մարդու ընտրությունը իր անձնական գործն է եւ պետականորեն հետո փորձել ինչ-որ ապահովող հայտարարություններ անել, դա լավ չի, դա մցնում է ավելորդ լարվածություն, իսկ առհասարակ լարվածություն գործի չի։ Բայց հանրության շրջանակներում այդ լարվածության մասին խոսակցությունները ոչ թե հանրության, ոչ թե հանրության եւ ոչ թե հանրության տեղեկություններ են շրջանառվում, որ Նիկոլ Փաշինյանը այսպես կոչված բանագնացներ է ուղարկել Գագիկ Ծառուկյանի մոտ իրենց հարաբերությունները կարգավորելու համար։ Դուք գիտեք, մանիպուլյացիոն, տեղեկատվական որոշակի հնարքներին, որոնք այսօր կիրառվում են, ես միշտ պատասխանում եմ շատ հստակ. Չկա հանրության մեջ լարվածության դրսևորում, կա որոշակի տեղեկատվական հոսքերի այսպես կոչված ուղղորդում, ում կոմից թե ոնց ես չգիտեմ, միանգամից ասեմ, եկեք չշփոթենք այն ուղղվածությունը, դուք թղթակից եք, ինձանից լավ գիտեք ինչպես է դարում, ստիպված եմ բացեմ ճակերտները, չկա լարվածություն, իսկ ինչ որ ասեմ երկրորդ ձեր հարցին, ճիշտ ասած, առանց մեկնաբանություն, տեղյակ եք, տեղյակ չեք եղել են բանագնացներից։ Եվս մեկ անգամ կրկնեմ, ոչ թե տեղյակ եմ, տեղյակ չեմ, այլ դա ես ըստեղության դասում եմ այն տեղեկության շարքին, որ բան չկա, պետք է ինչ-որ մի սենց հետարքիր խայ բռնել, թե հիմա ես սկսենք խոսել։ Ես էլ կարամ ձեզ հուշեմ մի քանի հնարք, չեմ հուշի, որովհետև ես թղթակից չեմ։ Դու չեք օգտագործել այդ հնարքները։ Ես չեմ օգտագործել, ես պարզապես հասկանում եմ տեղեկատվական դաշտում ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում։ Փորձում են հետաքրքիր, հա, ասենց ինչ-որ զարգացումներ, որոնք գոյություն ունեն, ինչ-որ ասենց բաներ, երանգներ կամ ովքեր են փորձում։ Ըստ երևույթի դուք լրագրողներ, քաղաքական ուժեր ուղղորդված համար։ Չէ, դա եւս մեկ անգամ կրկնեմ։ Գոյություն ունի տեղեկատվական դաշտ, որտեղ, հա, հիմա գնում են որոշակի process-ներ, դա նորմալ է, դա ընդունում ենք, բայց
դա հաճախակի չի համապատասխանում իրական, հա, իրավիճակին։ Չկա լարվածություն, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է, հանգիստ։ Հասկանում եմ, որ լրատվական դաշտի համար հանգիստ մնալը լավ չի, բայց դե հիմա տենց է հանգիստ, ինչ անեմ։ Իսկ Աբովյանը կա պլանային կառավարում։ Ոչ, չկա, ոչ միտեղ Հայաստանի Հանրապետությունում չկա պլանային կառավարում, չկա պլանային համակարգ, ոչ միտեղ։ Որովհետև երբ որ մենք ասում ենք պլանային համակարգ, բոլոր կտան բոլորին, ուսումնասիրել թե ինչ է իր մեջ պահանջում պլանային համակարգը, ոնց է նա կառուցվում, կառուցված բոլոր ինքնակառավարումը։ Շատ կարելի է խոսալ այս թեմայով, բայց ես զերծ կտամ։ Շնորհակալ եմ։